Մաղադանոսի արմատը ավանդական բժշկության մեջ օգտագործվում է ամենաօգտակար դեղամիջոց որպես։ Մաղադանոսի չոր և թարմ կանաչիները և արմատը լայնորեն օգտագործվում են խոհարարության և բժշկության մեջ։ Հույսն իր համեմված բույրով հատուկ համ է հաղորդում շատ ուտեստների, և դրա բուժիչ հատկությունները հնարավորություն են տալիս մշակությունն օգտագործել հիվանդությունների դեմ պայքարելու համար։ Միևնույն ժամանակ մաղադանոսի արմատը ունի ինչպես բուժիչ հատկություններ, այնպես էլ շատ օգտակար հատկություններ։ Քիմիական բաղադրությունը մաղադանոսի արմատի մեջ բույսի օգտակար հատկությունների լայն շրջանակը բացատրվում է նրա հարուստ քիմիական բաղադրությամբ։ Մաղադանոսի արմատային մասը պարունակում է հետևյալ բաղադրիչները. եթերային յուղեր, օրգանական թթուներ, օսլա, կոպիտ մանրաթելեր, ֆլավոնիդներ, եթեր։ Արմատը պարունակում է նաև վիտամինային բարդույթ և օգտակար հանածոներ, ինչպիսիք են ֆոսֆորը, մագնեզիումը, մանգանը, սելենը, կալցիումը և կալիումը։ Արմատային բանջարեղենը պարունակում է կարոտին նույն հարաբերակցությամբ, ինչ գազարում։ Բույսի լայնածավալ օգտագործումը բժշկական նպատակներով հնարավոր է դարձել բուժիչ հատկությունների առկայության պատճառով։ Մասնավորապես համեմունքի արմատներն ունեն այնպիսի օգտակար բուժիչ հատկություններ, ինչպիսիք են հակաբակտերիալ, այն ակտիվացնում է վարակների զարգացումը հրահրող բակտերիաներից և միկրոօրգանիզմներից ազատվելու գործընթացը։ Խոլերիկ կայունացնում է լյարդը և լեղապարկը, միզամուղ միջոց, այն հագեցնում է արյան ճնշման նորմատիվային արժեքի, վերացնում է այտուցվածությունը, բարելավում է միզուղիների օրգանների գործողությունը, հակաբորբոքային օգնում է մարմնին ավելի ակտիվորեն վերացնել բորբոքային պրոցեսների հետևանքները, ցավազրկող և վերականգնող, թեթևացնում է ցավոտ սենսացիաները և նպաստում մաշկի վնասվածքները արագ վերականգնմանը։ Կարմինատիվ, նվազեցնում է մարսողության խանգարման տհաճությունը, բարելավում է մարսողությունը և մեղմացնում է ցավը փքվածությամբ, ամրացնում է մարմինը և մեծացնում դիմադրությունը հիվանդությունների նկատմամբ, բարերար ազդեցություն է ունենում ներքին օրգանների համակարգի գործունեության վրա։ Բույսի արմատները կարելի է քսել չոր կամ թարմ, նրանք չեն կորցնում իրենց հատկությունները և նույնիսկ հարմար են ձմռան համար բերքահավաքի համար, կախված այն բանից, թե ինչ օգուտների և ազդեցություն են պահանջվում խոտաբույսերից, կախված է պատրաստման և օգտագործման եղանակներից։ Բուժման համար մաղադանոսի արմատը կարող է օգտագործվել բացառապես խառնուրդի տեսքով, դրա համար հարմար են ինչպես թարմ քաղված, այնպես էլ չոր մասերը, որոնք դեղատանը կարելի է ձեռք բերել մանրացված վիճակում։ Արգանակը պատրաստելու համար 10 ճաշի գդալ խառնվում է 1 լիտր սառը ջրով, որից հետո խառնուրդը եռում է։ Մաղադանոսը խթանում է սուր ցիստիտի բուժումը և պրոֆիլակտիկ միջոց է պաթոլոգիան սրելու համար։ Բույսի օգտագործումը թեթևացնում է հիվանդության ախտանիշները և ակտիվորեն պայքարում հետևանքների հետ։ Ընդունման առաջարկվող հաճախականությունը օրական 3 անգամ է։ Երեխայի օգտագործումը պետք է բացի դեղորայքային բուժումից։ Տղամարդու մարմնի վրա դրական ազդեցությունը թույլ է տալիս կանաչի օգտագործել շագանակագեղձը բուժելու համար։ Բույսը նորմալացնում է կոնքի արյան շրջանառությունը, ակտիվացնում հորմոնների արտադրությունը և օգնում է մաքրել միզուղիները։ Պարբերաբար մաղադանոս ուտելը վերաստում է պաթոգեն միկրոֆլորան, որի արդյունքում շագանակագեղձի ֆունկցիոնալությունը կայունանում է։ Միզամուղ հատկության առկայությունը հնարավորություն է տալիս օգտագործել մաղադանոսի արմատը մարմինը վնասակար նյութերից մաքրելու համար։ Բույսի օգտագործումը օգնում է ակտիվորեն հեռացնել կուտակտված աղերն ու տոքսիները։ Ենթադրվում է ճիշտ ծննդակարգի արմատային բանջարեղենը նաև պայքարում է ավելնորդ քաշի դեմ, ակտիվացնելով նյութափոխանակությունը և մաքրելով աղիները։ Մաղադանոսի արմատից պատրաստված կոսմետիկայի օգտագործումը երիտասարդացնում է մաշկը, հեռացնում կնճիռները
և դանդաղեցնում ծերացման գործընթացը։ Մաշկի համար կարող եք օգտագործել քսուկներ և դիմակներ կանաչիների հավելումով։ Բուսականության կազմում կարոտինի առկայությունը ապահովում է ուլտրամանուշակագույն ճառագայթումից պաշտպանություն, իսկ պեկտինի բաղադրիչները արագացնում են վերականգնման գործընթացները։ Նախադաշտանային ցիկլը կայունացնելու, արյունահոսությունը դադարեցնելու և ցավը նվազեցնելու համար դուք կարող եք պատրաստել ինֆուզիոն՝ բույսի ռեզոմի ավելացմամբ։ Դա անելու համար նուրբ թակած արմատից մի ճաշի գթալ վերցնել 250 մլ եռացրած ջուր։ Մեկ կում պետք է խմել օրեկան կերակրումից հետո։ Բույսի օգտագործումը թարմ և չոր հաճախ անհրաժեշտ է ոչ թե հատուկ հիվանդությունների բուժման համար, այլ մարմինը լավ վիճակում պահելու համար։ Կանխարգելիչ նպատակներով օգտակար է մշակույթի հյութը, որը կարելի է խառնել մեղրի հետ և ընդունել օրը 3 անգամ։ Բացի այդ, որպես կանխարգելիչ միջոց խորհուրդ է տրվում օգտագործել թարմ խոտաբույսեր ավելացնելով տարբեր ուտեստների։ Բուժական նպատակներով մաղադանոսի արմատը կարող է օգտագործվել տարբեր ձևերով։ Այս կամ այն բաղադրատոմսի պահպանումը պետք է կախված լինի նպատակներից՝ կանխարգելել կամ պայքարել որոշակի հիվանդության դեմ։ Բույսի գրեթե բոլոր տեսակները հարմար են բուժման համար, բայց շաքարավազի մաղադանոսն առավել օգտակար է համարվում։ Միզասեռական համակարգի հիվանդության դեպքում խորհուրդ է տրվում խմել ինֆուզիոն, որի պատրաստման համար ձեզ հարկավոր է փոշիացված վիճակում մաղադանոսի մանրացրած արմատը։ Բավական է փոշին լցնել մի բաժակ եռացրած ջրի մեջ, թողնել 30 րոպե։ Բուժման ընթացքը տևում է 2-ից 3 ամիս։ Ներառում է ինֆուզիոն օրեկան 3 անգամ 100 մլ։ Արյան շրջանառությունը խթանելու և այտուցվածությունը վերացնելու համար հարմար է խառնու բուսականության հավելումով։ Արգանակ պատրաստելու համար անհրաժեշտ է շոգեբաղնիքի վրա տաքացնել 250 մլ ջուր և 20 գրամ մաղադանոսի արմատ, լուծել և եփել 10-ից 15 րոպե ջերմային բաղնիքի վրա, խմել օրեկան 3 անգամ 100-ից 150 գրամ։ Խոտաբույսերով եփած թեյը խմելը ազատում է մարմնի վիճակը փքվածքով և գազերի միջոցով։ Բացի այդ, ըմպելիքը օգտագործվում է պզուկներից մաշկը ազատելու համար։ Պատրաստելու համար հարկավոր է մանր կտրատել բույսը, 0.5 լիտր եռացրած ջրի մեջ ավելացնել 3-4 ճաշի գթալ թակած խոտաբույսեր։ Բուժի ճմպելիքը կարելի է մի քանի անգամ օգտագործել օրվա ընթացքում ուտելուց առաջ կամ հետո։ Սրտի հիվանդությունների կանխարգելման համար օգտագործվում է մաղադանոսի արմատային թուրմը ալկոհոլով։ Դեղը պատրաստելու համար անհրաժեշտ է մանր կտրատել 200 գրամ բույսը և խառնել 0.5 լիտր էթիլային սպիրտի հետ ոչ ավելի քան 50 աստիճան ուժով։ Խառնուրդը պետք է պահվի 20 օր, խուսափելով ուղիղ ճառագայթներից արևի։ Խորհուրդ է տրվում թուրմն ուտել միանգամից 1 ճաշի գթալ ուտելուց առաջ։ Մաղադանոսի արմատը լավաստում է տղամարդկանց սեռական գեղձերի ֆունկցիան։ Օգտագործվում է շագանակագեղձի հիվանդությունների ժամանակ։ Մանր կտրատած մաղադանոսի արմատը կարող եք չորացնել։ Կերակրատեսակներին ավելացնելու համար կարող եք ընտրել հում կամ խաշած արմատը։ Մաղադանոսի արմատը պարունակում է որոշ եթերային յուղեր, որոնք արագացնում են արգանդի կրճատման գործընթացը։ Այդ իսկ պատճառով հղիները պետք է զերծ մնան մաղադանոս օգտագործելուց։ Բացի եթերային յուղերից, մաղադանոսի արմատները պարունակում են սպիտակուց, շաքար, ամինաթթուներ, օրգանական թթուներ և այլ միացություններ։ Արմատը պարունակում է նաև հանքանյութեր, վիտամինային խմբեր։ Մաղադանոսի արմատների տերևներին սերմերին յուրահատուկ համ ու հոտ է տալիս բուրումնավետ եթերային յուղը, որն ամենաշատը սերմերի մեջ է։ Մաղադանոսը պարունակում է կալիում, մագնիում, երկաթ, ածխաջրեր, սպիտակուցներ, պեկտին, ֆիտոցիդներ, ճարպայուղ, գլյուկոզիդներ։ Եթերային յուղերի և ֆիտոցիդների
շնորհիվ մանրեասպան ազդեցություն է թողնում։ Բույսը նաև հարուստ է վիտամիններով։ 100 գրամ հումքը պարունակում է բետա-կարոտին, տոկոֆերոլներ, ասկորբինաթթու, պիրիդոքսին, նիացին, ֆոլատթթու, բիոտին և ռուցին։ Մաղադանոսի տերևներից ու արմատներից պատրաստված թուրմն օգտագործում են նույն հիվանդությունների ժամանակ։ Այս դեպքում 200 մլ երջերին ավելացրեք 20 գրամ մանրացրացունք, թուրմն օգտագործեք ուտելուց 20-ից 30 րոպե առաջ, օրը 3 անգամ 60-ից 70 մլ, թուրմը կարելի է փոխարինել մաղադանոսի թարմ հյութով օրը 3 անգամ, երկուական ճաշի գդալ։ Մաղադանոսի հյութը կամ թարմ տերևները դնում են միջատների կծածի վրա։ Հայտնի բժիշկ Իբն Սինան ասում էր, որ մաղադանոսը ցրում է քրտինքը, հանգստացնում ցավերը, ներծծում ուռուցքները, օգնում հազի դեպքում, շնչառության դժվարության դեպքում, նաև օգտակարելի արթի ու լեղապարկի համար։ Որ դեպքում է ճիշտ օգտագործել մաղադանոսի արմատը՝ աղիների աշխատանքի խանգարումների, գաստրիտի բարձր թթվայնությամբ, սրտային հիվանդությունների, միզապարկի և երիկամների բորբոքումների, կանացի ցավերի դեպքում։ Մաղադանոսը նաև արդյունավետ է վերին շնչուղիների հիվանդությունների, հազի, լյարդի և նյութափոխանակության խնդիրների դեպքում։ Վատ ախորժակի դեպքում մաղադանոսը խորհուրդ է տրվում օգտագործել թարմ վիճակում։ Մաղադանոսն օգտագործվում է նաև մաշկը սպիտակեցնելու, սև պիգմենտները վերացնելու համար։ Կարող եք օգտագործել մաղադանոսի ճյուղերն ու արմատը։ 4 թեյի գդալ թարմ կամ չորացրած արմատները 8-ից 12 ժամ թրմեք 1/4 բաժակ եռացրած ջրի մեջ, ապա քամեք։ Ավելացրեք 1 թեյի գդալ լորեն ու մեղր, օրեկան 4 անգամ ուտելուց կես ժամ առաջ կերեք ստացված խառնուրդից 1 ճաշի գդալի չափով։ Մաղադանոսի արմատից կարող եք պատրաստել նաև թուրմ, որը կօգնի սրտային խանգարումների դեպքում և մի շարք այլ հիվանդությունների ժամանակ։ 1 ճաշի գդալ արմատը 10 րոպե եռացրեք 1 բաժակ ջրի մեջ և խմեք օրեկան 2 անգամ 1/3 բաժակը։ Այս միջոցը հակացուցված է միայն երիկամների նեֆրիտ, բորբոքումներ ունեցող մարդկանց։ Մարսողական համակարգի և միզասեռական խանգարումների դեպքում օգտում է մաղադանոսի սերմերից պատրաստված թուրմերը։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։